Գագիջան իրանը մի լավ բան է սովորացել ինձ դեռ ուսանող տարիներից չկարդալ տեքստ, այսինքն խոսել համապատրաստից, խոսել արդեն իսկ գիտելիքների բագաժով, որովհետև ի վերջո ցանկացած մարդու տեքստը տալիս ես կարող ես կարդալ, ես ճիշտ ասած վերջի 20 տարիների ընթացքում շատ քիչ դեպքեր է եղել, որ ամբյունից շրման կարդացել եմ, եթե անհրաժեշտություն չի եղել հստակ ստատ բերել, դրա համար առոտ այնքան էլ կոմֆորտային զոնայում ինչ-ի զգում, որովհետև ստիպված է չշփոթվելու համար գնալ տեքստով։ Եկ շատ ենք խոսում այս վերջի 2-2.5 տարիների ընթացքում արդարությունից, արդարադատությունից, համակարգից, փոփոխության անհրաժեշտությունից։ Պատճառը մեկն էր, ժողովուրդը ոչ միշտ էր բողոքում, ախր գործադիրից կամ օրենսդրից, ժողովրդի հիմնական բողոքը ուղղված էր դատական իշխանության դեմ։ Մի շարք դեպքերում արդարացիորեն, մի շարք դեպքերում գուցե ոչ այնքան, բայց ոչինչ չէր արվում դատական իշխանության նկատմամբ վերաբերմունքը փոփոխելու համար, որտեղ ի վերջո դատական իշխանությունը դա այն ապակայականացված իշխանությունն է, որը ապահովում է երկրի կայունությունը քաղաքական կատակլիզմերից դուրս։ Այս հարցին շատ եմ առադարձել, բայց եւս մեկ անգամ պարոն Պապոյանը հուշեց, որ կարիք կա առադառնալ նրան, թե ինչ է ի վերջո քաղաքացին ակնկալում մեր դատական իշխանությունից։ Քաղաքացին ակնկալում է արդարադատություն, քաղաքացին ակնկալում է արդարություն։ Հետաքրական է, որ արևմտյան լեզուներում կրկին լեզվամտածողության խնդիրը, այս երկու եզրույթները նույնականացվում են՝ justice կամ justice բառը եւ արդարություն եւ արդարադատություն, ցավոք մեր լեզվանկալման մեջ միշտ չէ կամ միշտ չի ապահովվել, որ արդարադատության ակտը լինի նաև արդար ակտ, որտեղ դատավորը ոչ միայն պետք է կիրառի օրենքը, այլ նաև պետք է հասնի նրան, որ արդարությունը կամ արդարադատությունը ապահովի։ Ընդհանրապես իրավագիտությունը ճիշտ ուղու վրա այս կամ այն գործընթացը դնելու արվեստ է, և պատահական չէ, որ հայոց լեզվում իրավ բառ նշանակում է նաև ճիշտ, իրավ բառ նշանակում է շիտակ, իսկ արևմտյան լեզուներում եւ ոչ միայն արևմտյան եվրոպական լեզուներում մեծամասնությունը նաև աճը որպես ճիշտ ուղի եւ իրավունքը նույնականացվում են անգլերեն right, ռուսերեն право, ֆրանսերեն droit եւ այլն։ Դատավորները պետք է վայելեն արության ստաղությունը։ Հարգելի գործընկերներ, ինչքան էլ ծանր չլինի մեր համար, մենք պետք է անենք ամեն ինչ, որպեսզի մեր դատական համակարգը լինի եւ հասարակության համար վստահելի, մյուս կողմից դատական իշխանությունը պետք է ապահովի այնպիսի հեղինակություն, որպեսզի դատական իշխանությունը որպես այդպիսի հնարավորություն տա քաղաքացուն ապրել արժանապատիվ նշված երկրում։ Շատ են կանադարձել այս ընթացքում կառավարման համակարգերին։ Ժորժ ջան, հավատացնում եմ ձեզ, ի՞նչ համակարգ ուզում եք ընտրեք, խորհրդարանական, նախագահական, կիսանախագահական, չգիտեմ, խորհրդային, որպես այդպեսին, որևիցե արժեք այն չի ունենալու, եթե մենք չենք ունենալու արդարադատության համակարգ, որտեղ քաղաքացին կարողանալու է գա իր խնդրով եւ ստանա արդարադատության իր պատշաճ մակարդակը։ Մենք դեռ երկար ճանապարհ պետք է անցկացնենք դատական իշխանության հետ միասին, որովհետև դատաիրավական բարեփոխումները նրանք ստատիկ չեն, նրանք անընդհատ փոփոխվում են, որովհետև կյանքն է փոփոխվում, հասարակական կյանքն է փոփոխվում։ Այդ վստահությունը ապահովելը բավականին բարդ է եւ երկուստեք է։ Մենք չենք ստեղծել հասարակություն դրական կերպար դատավորի, դատավորն էլ շատ դեպքերում իր վարկագծով կամ որոշ դատավորները, ես երբեք դատական իշխանության չեմ առանձնացրել, բայց որոշ դատավորները այնպիսի վարկագծ են դրսևորել, որոնք շատ հեռու, որը շատ հեռու է արդարադատությունից եւ դատավորի կերպարից։ Հիմա եթե թույլ տաք առանձնանամ տեխնացուին, որպես այդպեսին, Գագ Ջանգիրյանին հետ ծանոթացել եմ 2000 թվականին, որովհետեւ նա հանդիսանում էր քրեական իրավունք եւ քրեական դատավորության մասնագիտություններով, պետական քննությունների անձնաժողովի նախագահ եւ հազար ներերություն, բայց ռուսերեն արտահայտություն պետք է օգտագործեմ, այդ ժամանակ դա դիտարկում էր որպես գրուպա Սմերցի, որ այդ մասնագիտացումներ ընտրում Ջանգիրյանն էր, Ջանգիրյանը կարտար շատ հարցեր, Ջանգիրյանի հարցերը պրակտիկ էին, փոխկապակցված էին տեսության հետ, նրանք ստանդարտ չէին, ստանդարտից դուրս էին եւ այդ գրուպա Սմերցի մեջով պետք է անցնեիր, եւ ես ուրախ եմ դրա համար, հավատացնում եմ ձեզ, ուրախ եմ, որովհետեւ այն
Մնացորդային գիտելիքները, որոնք ես ձեռք եմ բերել այդ տարիների ընթացքում, առ այսօր ինձ ուղեկցում են եւ այդ գիտելիքների արդյունքում է շատ դեպքերում ձևավորում կանխավարկած կանխորոշում այս կամ այն երևույթի մասին, եթե դու նույնիսկ չգիտես դրա ձևակերպումները, նույնիսկ չգիտես թե ինչ պատճառաբանությունն է ընկած դրա հիմքում։ Հետագա մեր շփումը շատ ավելի հետաքրքիր է, դրվագի մասին երևի պետք է խոսել։ Ես հիշում եմ նաև Արուն Ջանգիրյանին 2008 թվականի փետրվարին, օրը չեմ հիշի, Ազատության հրապարակում, եւ հիշում եմ մի ստորագրա հավաք, որը կազմակերպում էին պաշտպանություն Գագիկ Ջանգիրյանին, չգիտեմ արդեն որոններ, բայց փետրվարի սկիզբներ, երբ ինձ էլ մոտեցան, ասացին, իսկ դու կստորագրեք սա, ասացի, իսկ դու ոչ միայն ես, այլ նաև իմ սերունդի բոլոր իրավաբանները պետք է ստորագրեմ, բոլոր դիպլոմները գրեթե ստորագրել է Գագիկ Ջանգիրյանը, եւ դա իրականություն էր։ Ես ուզում եմ առադառնամ Գագիկ Ջանգիրյանին որպես մի մարդու, որը իրոք կարիք չունի ներկայացման։ Տեսեք, երբ որ ասում ենք, ում եք առաջարկում բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում, եւ լսում են Ջանգիրյան ազգանունը, չեն ասում, «Էդ ով էր, որտեղից էր, բա ինչի որոշեցիք, մի հատ չգիտեմ, մի հատ գնամ Վիկիպեդիայում նայեմ»։ Հարցերը են, «Էն Ջանգիրյանը, Գագիկ Ջանգիրյանը»։ Այսինքն մենք ապահովում ենք այն, ինչ որ նախատեսվածը սահմանադրությամբ եւ օրենքում, մենք հեղինակավոր հայտնի իրավաբանի տեխնատություն ենք առաջարկում։ Գիտեք, իրավագիտությունը եւս լայն սպեկտր է եւ կարծիքները չափազանց տարբեր են։ Հաջորդ տեխնատուի շփվելով դուք կտեսնեք, որ դրանց մոտեցումները իրավական կարգավորումների վերաբերյալ կարող են տարբեր են, հայեցակարգային տարբեր մոդելներ կարող են լինել մոտեցումներ, այս կամ այն դպրոցի ազդեցությունը եւ այլն, բայց բարձրագույն դատական խորհրդի վերջին մարմինն է, որը պետք է հնարություն տա ցույց տալ այս կամ այն դպրոցի առավելությունները, թերությունները, ներկայացնել իրավաբանական մտածողության տարբեր ձևերի ամբողջ սպեկտրը։ Եվ պատահական չէ, որ բարձրագույն դատական խորհուրդը բաղկացած չի SOS դատավորներից։ Այսինքն այն կորպորատիվ մոդել չի, ինչ որ երբ որ դատավորները վերարտադրվում են իրենք իրենց ներսում։ Գիտությունը օժանդակում է պրակտիկ գործիչներին ձևավորել ժամանակակից պահանջներին համապատասխանող դատական համակարգ։ Սա չափազանց կարևոր է, եւ ես համարում եմ, որ Գագիկ Ջանգիրյանի մասնակցությունը բարձրագույն դատական խորհրդին էապես կբարձրացնի ոչ միայն բարձրագույն դատական խորհրդի դերակատարությունը, այլ նաեւ պետք է ասեմ բաց տեքստով, այլ նաեւ կբարձրացնի, պարոն Ջանգիրյան, դատավորի անկախությունը, անկախությունը եւ ցանկացած էքստրա գեն երևույթից եւ ցանկացած այլ իշխանության ճյուղի ազդեցությունից, որտեղ ի վերջո բարձրագույն դատական խորհուրդը ստեղծվել է նախ եւ առաջ դատավորի անկախությունը ապահովելու համար։ Դատավորի անկախության ապահովման գործում բարձրագույն դատական խորհուրդը իրոք անելիքներ ունի, թե ներքին անկախությունը վերինացիաներից, թե արտաքին անկախությունը գործադիր եւորից դիմ արմիներից, թե հատկապես ցանկացած տեսակի արտաքին միջամտություններից, որոնք ցավոք շատ դեպքերում լինում են։ Եթե որ ես ասում եմ դատավոր, ես նկատի ունեմ դատավոր, այսինքն անձ, որը ցանկացած որոշում կայացնելիս առաջնորդում է իր կողմից տրված երդմամբ Հայաստանի Հանրապետության սահմանության օրենքներով եւ իր սեփական համոզմամբ, այն անձին, ովքեր չեն առաջնորդում այս սկզբունքներով, կներեք, որոնց առնչություն աղերս դատական իշխանության հետ չունեն, բայց այն մարդը, ով այդ ու հանդեր սեպական համոզմամբ գալիս է եւ հանգում է ինչ-որ եզրակացության, պետք է պաշտպանության ամենաբարձր մակարդակի արժանի լինի։ Հարգելի գործընկերներ, ի վերջո ցավում եմ, որ այստեղ ներկա չեն դիմությունը, որտեղ մենք չենք ընտրում քաղաքական իշխանության բարձրագույն դատական խորհուրդ, մենք ընտրում ենք ապակաղաքական իշխանության, դատական իշխանության մաս կազմող կարորագույն մարմնի անդամ, եւ բոլորիս մասնակցությունը չափազանց կարեւոր է երկրում արդարադատության անհրաժեշտ մակարդակի ապահովման եւ որակյալ դատական իշխանություն ունենալու համար։ Շնորհակալություն։ Վաղարշակ Հակոբյան։